Ստանձնելով բարձրագույն դատական խորհրդի անդամի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ. Իմ պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը, երաշխավորելով դատարանների և դատավորների անկախությունը. Շնորհավորում եմ, դժվարություն եմ մաղթում, վստահ եմ, որ ձեր պարտականությունը կատարելու եք, մոռանալով, որ դուք ժամանակավոր եք. Ձեր պարտականությունները կատարելու յուրաքանչյուր օր պետք է նվիրված լինի այն կարևոր և կարևորագույն խնդիրներին, որ դրված է բացակայում դատական խորհրդի առաջ։ Ձեզ հաջողություն եմ առաջ։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ. Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հերոսակությունը։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ մասնագիտական պրոֆեսիոնալ երկար տարիների համբասիր աշխատանք, վստահ եմ, որ լավ եք ընդունում և դերը և նշանակությունը այն պաշտոնի և գործի, որ ստանձնում եք։ Նաև գիտակցում եք, դա կարևոր նշանակությունը մեր ողջ հասարակության համար և հանրապետության համար և նրա զարգացման համար։ Ամեն մի դատական դեպք, ամեն մի քննություն է նաև ողջ ժողովրդի առջև։ Շատ լավ գիտակցում եք, որ մանավանդ այսօր մեր հանրության, հասարակության յուրաքանչյուր քաղաքացու ուշադրությունը դատարանի և դատավորի նկատմամբ առանձնահատուկ։ Հետևաբար սա ոչ միայն մեծ պատիվ և պարտականություն է, այլ հսկայական պատասխանատվություն և հույս ունեմ, որ դուք ամենաբարձր ձևով ձեր վրա դրված պատասխանատվությունը կիրականացնեք։